մենք ուղղակի երկու դերասան մի խոհանոցում շատ դաժան բան է։ Իսկ երկու հրաշալի մարդ ավելի դաժան է։ Ու մենք ճան ենք խաղալու, այո, սա ճան։ Դոշիքիդ իրականում։ Այո, բայց մենք ասում ենք ճան։ Իսկ մեռնեմ։ Բայց պիտի երազանք պահենք։ Մեր բակ, արի։ Երազանք ճկույցներով են անում, այո։ Ինչ ճան որ։ Ճան ենք ասում, չգիտեմ, ճան ենք խաղում հիմա։ Պահիր երազանքդ։ Մատերիական թե նյութն բան, գաղափարական։ Ինչ ուզում ես։ Լավ, նյութական։ Դու ազատ ես ընտրության։ Յոպե։ Գնացինք։ Yeah! Դու ես հաղթում։ Չէ, մենք հավասար ենք։ Չէ, դու հաղթում ես, որովհետև ներքևի մասը քոնն է։ Մի խոսքով դիմացեք։ Մարջան Ավետիսյան, բացառիկ դերասանուհի եւ որևէ մեկը չի կարող շղթել այս փաստը, սա գոյություն ունեցող մի գեղեցիկ կարևոր փաստ է, որ հայկական իրականության մեջ կա նրա պես մարդ դերասանուհի։ Նազենին այն բացառիկ մարդկանցից է մեր ոլորտում, որ երբեք չի խնայել որևէ տառ ու բառ, հատկապես ինձ համար։ Ոչ, որը չի խնայում տանջել իր ընկերներին։ Չէ, բացարձակ տանջանք չի։ Բարի գալուստ ձմերային հեքիաթ, որը պատահեց Գառնանը։ Մեր եղանակն անգամ նման է մեզ, հայերիս, անկանխատեսելի, հակասական, երբեմն փոթորկոտ, բայց միևնույն է ջերմ, անգամ իր սառնությամբ։ Անմեկնելի են Աստծո գործերը, եւ առաջին հերթին օթային տակ ու սառը հոսանքներն ու դրանց հարաբերակցությունը։ Եղանակները խառնվել են, մեզ էլ մի քիչ խառնել իրար, դե ինքները տեսեք, ահա այսպես ընդամենը 3 տաք ու արևոտ եղանակ էր, իսկ առավոտյան հանկարծակի մենք հայտնվեցինք ձյունաճերմակ հեքիաթում։ Ընդհանրապես ձյունը մեր նկարահանող խմբի մշտական ուղեկիցն է, արդեն կարելի ասել կայուն գործընկեր է դարձել։ Անգամ երբ նկարահանումներով այն ջարում էինք Լիբանանում, որտեղ տասնյակ տարիներով ձյուն չի գալիս, նկարահանող խմբի հետ մեկտեղ ժամանեց մեր բաժին ձմեռը։ Սա կրկնվեց նաև Պոլսում, իսկ ավելի ուշ նաև Տավուշում, որտեղ մեզ արևոտ օրեր էին խոստացել։ Բայց ինչ էլ լինի, սառը եղանակը մեզ երբեք չխանգարեց։ Ընդհակառակն, ձյունը մեզ համար առատության նշան է, եւ գուցե լավ առիթ, որ մենք կարողանանք մեկտեղվել հենց ձյան շնորհիվ ստեղծված յուրօրինակ ջերմության շուրջ։ Իսկ թե որքան առատ են եղել մեր այս անգամվա նկարահանումները, պատմենք առավել մանրամասն։ Երբ սառն ու թարմոթը հասնում է ուղեղիդ, հասկանում ես, որ դու աղվերանում ես։ Այո, այո, մենք աղվերանում ենք։ Apricot Hotels and Resort էկոնոմ և բարձր դասի հյուրանոցների և հանգստյան տների գոտում։ Մի սքանչելի վայր է։ Քիչ հետո համի ուժով այստեղ բերման ենք ենթարկելու տաղանդավորագույն դերասանուհիներից մեկին, մեր լավ բարեկամ, իմ սիրելի ընկերուհի Մարջան Ավետիսյանին։ Փորձում էր այստեղ հանգստանալ, բայց մենք հո չենք թողնի, որ նա հանգստանա։ Ոչ, համի ուժը հաճելի մի անհանգստություն է, ի վերջո դրա շնորհիվ է, որ մենք հետաքրքիր բացահայտումներ ենք ունենում։ Վստահ եմ, որ Մարջանն ինչ որ շատ հետաքրքիր ուտեստ է ներկայացնելու մեզ իրեն բնորոշ համուվությամբ եւ հմայքով։ Մարտի 30 օրը շաբաթ, Գարունը իր ամբողջ հմայքով, ասել է թե ձմեռային հմայքով, մեզ դիմավորել է այստեղ աղ վերանում։ Մենք այստեղ եկել ենք հյուր եւ ունենք հիանալի ընկեր, զրուցակից մարդ, ով այսօր մեզ հետ փորձելու է զարմացնել ձեզ համի իր ուժով, Մարջան Ավետիսյանը։ Դե ինչ, աղ վերան մեզ դիմավորիր։ Անկեղծ ասած, երբ ճանապարհ ընկանք դեպ աղվերան, ենթադրում էինք, որ Գառնանային ու նոր ծաղկող բնության գրկում հայկական ուտեստների հետ մեկտեղ վայելելու ենք բացօթյա ճաշկերույթի բոլոր հաճույքները։ Բայց Գառնանային պիկնիկի փոխարեն, ինչպես տեսնում եք, մի ձմեռային ճերմակ թակավորությունում հայտնվեցինք, ասես գահերի խաղում լինենք։ Այսքան առատ ձյուն, ի դեպ, նույնիսկ ձմռանը չէր տեղացել։
Այնուամենայնիվ նույնիսկ ձմռանն այստեղ դուք կզգաք տաք ու արևոտ հայկական հյուրընկալության ջերմությունն ու հաճույքը։ Եվ իհարկե հյուրասիրությունը հանգստյան գոտու առատ բուֆեի շնորհիվ։ Այստեղ սննդարար նախաճաշից բացի մատուցում են նաև ճաշ և ընթրիք, թե հանգստացողների և թե հենց նոր ժամանած հյուրերի համար։ Իդեպ, Apricot Աղվերան Resort-ը Հայաստանում առաջին հյուրանոցն է, որն ունի աշխարհում այդքան տարածված all-inclusive համակարգը։ Հանգստյան այս կոնցեպտը սկզբունքորեն մշակել և իրականացրել են հիմնադիրները։ Իսկ իմ վաղեմի ընկեր սիրելի մարդ, տնորեն Արտաշես Բաղդասարյանը իր բոլորին հայտնի կատարելապաշտությամբ անում է ամեն ինչ, հնարավոր և անհնարին, որպեսզի Apricot Աղվերան Resort-ի այցելուները դառնան մշտաբնակներ և վայելեն յուրաքանչյուր պահը այստեղ անցկացրած։ Հյուրանոցի մենեջեր Վարդան Հովանիսյանի և Արտաշեսի հետ միասին կփորձենք քննել բուֆեն, կշրջենք տեղանքով, կծանոթանանք և վերջապես կվայելենք աղվերանյան էկոլոգիապես մաքուր սնունդը։ Գարան, այս գեղեցիկ օրը, որը իրականում շատ ձմեռային է ստացվել, իսկական բնորոշում է Աղվերանին, և Աղվերանում հաճախ կարող ենք տեսնել շատ լավ մարդկանց, որոնք մեզ հյուրընկալում են։ Այս դեպքում Վարդան Հովանիսյանը, Apricot Աղվերան Resort-ի մենեջերը, և Արտաշես Բաղդասարյանը, ոչ միայն Apricot Աղվերան Resort-ի փոխտնօրեն և մենեջեր, և մարդ, ով միշտ ասում է բարի գալուստ հյուրերին։ Պարոնայիկ, շատ լավ ձմեռային եղանակ է, և բնական է, որ այստեղ մնալով, գիշերելով մարդ առավոտյան արթնանում է և փորձում է հասկանալ Աղվերանի համի ուժը։ Պատմեք, խնդրում եմ, առավոտյան կամ բուֆեի տեսքով կամ նախաճաշի, թե ճաշին, ինչ կարող է համտեսել, ինչ ունենք մենք ուտելու։ Ելնելով նրանից, որ հիմա ժամը, լանչի ժամն է, սեղանը և բուֆեն նախատեսված է լանչի համար, բայց բնականաբար ունենք նաև նախաճաշ, ունենք նաև ընթրիկ և all inclusive տարբերակով այդ ամեն ինչը արդեն նախապես սեղաններին դրված է լինում ու ամենակարևորը, որ հյուրերը ունեն լայն հնարավորություն ընտրելու ինչ են իրենք ցանկանում։ Տնական լիմոնադ, ես արդեն հասկացա ինչ են ցանկանում։ Հա, իսկապես, ինչ է, գազով ջուր, լայմ, գազով ջուր և մի քիչ նանա և մի քիչ թարխուն։ Ընտիրություն։ Գունային երանգը ապահովելու համար։ Վարդան, ինչ տիպի մարդիկ են սիրում գալ այստեղ, այսինքն, չգիտեմ, դահուկի սիրահարները, թե զբոսնելու սիրահարները, թե գիրք կարդալու։ Նազիրեն ջան, հիմա մեր մոտ գալիս են տուրիստները, որ գալիս են, ճիշտ ասած դահուկի համար այնքան էլ հարմար չի, բայց հիմա նոր տենդենսա քայլելու, ինչ-որ դահուկի նման բան է։ Քայլելու նոր տենդենսը իսկապես։ Հա, որոնք ձնով բարձանում են սարեր, իջնում են, մերոնք հայքինգի։ Հայքինգի, այո, ճիշտ ասացիք։ Լեռնային քայլքերա։ Այո, ու ունենք իհարկե լողավազան, որը ջերոցվում է, 30 աստիճան է ջուրը, առաջինն ենք երևի ու միակը, դեր։ Իդեպ ես համաձայն եմ, որ Հայաստանի Հանրապետություն, որտեղ մի քիչ կլիման խիստ է, այսպես ասենք, ամառվա վերջին 3 ամիսներին է միայն այնքան շոկ, որ կարող ես քեզ թույլ տալ չտաքացվող, չջերոցվող լողավազանում լողալ։ Իրոք, որ հանգստի և հարմարավետության ինքնատիպ միջավայր է, որտեղ բոլոր ժամանակների հայկական հյուրընկալության լավագույն ավանդույթների համադրությունն է։ Միջազգային չափանիշներով, բայց և հայկական առանձնահատուկ ուշադրությամբ սպասարկում։ Հավելյալ ծառայությունների պակաս նույնպես չկա, հարմարությունների առավել ևս։ Եթե իհարկե հանկարծ բնությունը չգժվի և ամռանը ձյուն չտեղա։ Բայց այստեղ էլ Աղվերանի Apricot Resort այցելուներին սպասվում է անակնկալ։ 18 մետր երկարությամբ և 7 մետր լայնությամբ, նույնիսկ 10 աստիճան ցրտի պարագային մինչև 30 աստիճան տաք ջրով լի բացօթյա լողավազանը, իսկական վայելք ընտանեկան հանգստի եկածների համար և մեր եղանակային վայրի վերումներին ի հեճուկս։ Ախր տեղանքն ինքնին չքնաղ է, հյուրանոցի քոթեջների ճարտարապետական լուծումները բնությանն ու միջավայրին ներդաշնակ։ Հաճելիորեն ու շատ խնամքով պահպանված է խորհրդային տարիներից հայտնի քաղաքական և մշակութային գործիչներ տեսած հիմնական շենքը ու շատ հարմարավետ նորակառույց առանձին տնակները, ներսում առավելագույն հարմարավետությամբ, գեղեցիկ ինտերիերով և իհարկե կարևորագույն կետով գոնե ինձ համար, նրբաճաշակ խոհանոցով, որն այսօր դեռ փորձարկելու ենք։ Սկսենք ուտելիքներից, պատմեք, Արտաշ, ինչ ունենք ուտելու ես։ Այստեղ տապակած բանջարեղեն է,
Այստեղ պաստա է, ձիթա պտղով, բանջարեղեններով, բնականաբար կամացմացուն, վարունգով, աղցանի տեսքով, լոլիկ վարունգ, հավի կրծքամիս, սնկով և սերուցքով, տապակած կարտոֆիլ։ Մի օր սա կարող ենք պատրաստել։ Իհարկե, վերջում համեմվածա կրեմ բալզամիկով և կարմիր աղացած պղպեղով։ Ինչ ասես կայլ։ Դե մսի ընտրանին մեր հայկական թթուն, Շուշան, Բամյա, թթուվարունգ, ծիծակ, բաստուրմայն։ Իդեպ նախաճաշի նաև լինումը բաստուրմայով ձվածեղ։ Այո, սա հայկական պրոշուտոն է։ Մենք անցյալ եթերաշրջաններին բազմիցս անդրադարձել ենք և սա շատ հետաքրքիր մշակութային անդրադարձի կարիք ունի, կարծում եմ նորից։ Տեղական թթուներ, Բամյան, Շուշան։ Շուշան, պղպեղ, թթու վարունգ, շատ լավնա Շուշանից անպանում փորձում, ես շատ եմ սիրում։ Այստեղ գազարով կրեմ ապուրն է, դդմի սերմով համեմված։ Բա ինչով է կրեմը։ Կրեմը գազարի հիմքի վրա է, այսինքն գազարը տապակվում է բանջարեղենով, հետո բլենդերով խփվում, սա հավի կոտլետ է։ Բայց բաց չեն կերակրում, այսինքն բուսակերները այստեղ նորմալ կարող են գտնել ինձ համար ուտելիք։ Միանշանակ, որովհետև մեզ համար կարևոր է գոհացնել յուրաքանչյուր յուրի պանրի ընտրանին, որը հիմնականում գյուղական պանրին է, տեղական։ Այսինքն այստեղ գյուղում, որ գյուղացիները պանիր են պատրաստում, փորձում ենք իրենցից դա վերցնել, դա ապահովել, դե մեր կանաչիները ունենք բորշ ու տապակած կարտոֆիլ խոզի մսով։ Այ հետաքրքիր բան է։ Ու բանջարեղենով։ Շատ կարևոր է, որ բորշը մենք գիտենք, չէ, ռուսաստանյան, ուկրաինական կերակուր է, բայց նշենք, որ Աղվերանը ինքնին գտնվում է Երևանից մոտ 30 կիլոմետր դեպի հյուսիս, և պատահական չէ, որ այստեղ տաք ճաշի, տաք սուպի, ապուրի հանգամանքը կարևորվում է, որովհետև գալիս ես մի քիչ սառած, մի քիչ էլ թրջված, ինչպես որ մենք և քեզ հրամցնում են այսպիսի լավ տաք համեղ տնական ճաշատեսակներ։ Խավյար, արջիկա, տղեմալի, սրանք և որպես սառնախուտեստ ու նաև օգտագործումը որպես սոուս, որով է հիմնական ուտեստի։ Եվ լավաշը։ Դե լավաշը։ Սոված փորին մարդ բան չի հասկանա, բայց երբ գալիս ես մաքուրոթի և երբ գտնվում ես ծովի մակերևույթից առնվազն 1550 մետր վերև, ապա պարտավոր ես անպայման ուտել սննդարար, առողջ և ցանկալի է գտնվել նույնքան առողջ ու գեղեցիկ միջավայրում։ Այ հիմա մենք ձեզ կներկայացնենք այդ գեղեցիկ միջավայրը։ Էպրիկոտ անունով ես տաք հաճելի ընտանեկան վայրում, հաճելի ու ջերմ ընդունող մարդիկ կազմակերպեցին մեզ համար լավ հետաքրքիր համի ուժյան հյուրասիրություն, շնորհակալ ենք անչափ մեզ հյուրընկալելու համար, միատեք, սիրով, ուզում հասկանալ, ընդհանրապես ինչ տիպի կամ որ ազգի ներկայացուցիչներն են գերադասում գալ Հայաստան իբրև տուրիզմի վայր։ Չիտեմ, ռուսները, չինացիները… Հիմնականում, կոնքրետ այս շրջանում, հիմնականում ռուսները։ Եվ հիմա ունենք շատ ամրագրումներ, ամրանը, նաև գարնան վերջ, մեծ ամասնությունը ռուսներն են։ Իհարկե տարբեր ազգի ներկայացուցիչներ են գալիս հյուրեր, բայց հիմնականում ռուսները, եթե օտար ազգի գերիշխումը բնականաբար մերոնք, հայերը, հատկապես ընտանիքներով, մեծ միջոցառումների ժամանակ հիմնականում հայերն են լինում, բայց եթե օտար ազգի գերիշխողը ռուսներն են։ Հետաքրքիր բան է, որ Աղվերան է ինքնին այս հանգստյան գոտին ամբողջապես ստեղծվել է դեռ խորհրդային տարիներին հատուկ նպատակ ունենալու, ստեղծել մի այնպիսի միջավայր, որը մոտ է քաղաքին, Երևանին, հեռու չէ մնացած բնակավայրերից, բայց տալիս է լիապես տարբեր ու լիարժեք հանգստյան միջավայր։ Եվ այո, Աղվերանը դարձավ այդ հանգստյան գոտին, տարբեր հանգստյան գոտինները գալիս են ու վերջում մենք եզրահանգում ենք Էպրիկոտին։ Ես հիմա ուտեմ գազարով սուպիկը ու ասեմ, հա։ Եխեք, ինչ լավ նարդաշ ճան։ Մեջը կա նաև բան, դդումի կորիզ։ Ես սիրում եմ, ու
կրեմ ապուրը, որ կրեմ ստացվի, մի քիչ նաև կա կարտոֆի։ Ընտիր, թեթևություն։ Օսլայի դերը, հա, պյուրեն։ Կպցնումը։ Գազերը նախապես տապակում ենք։ Ա, դրա համար է համը տարբեր։ Բացի որ արագ պատրաստվի։ Սոխով ձեթով եւ կանաչիներով տապակվում է, հետո Այդքան բան կանենք, բայց հետո արդեն կարտոֆիլով ու բլենդերով խփվում է, որ ստանանք այդ կրեմային զանգվածը։ Ու տարբեր օրերի տարբեր են լինում, այսինքն նույն կրեմապուրը, հա, բուսական բազուկով, սնկով, օրվա ճաշը, հա, օրվա միշտ տարբեր են, անթատ փոփոխվում է։ Ծնեբեկով, որը հիմա արդեն սեզոնն է, այստեղ աճում է։ Այստեղ աճում է։ Լոկալ, հա, մենք։ Ու շատ մատղաշ, հետո նաև թթու են գտնում մենք տեղում։ Տեղի ծնեբեկը։ Հա, շատ լավն է։ Ասպարագուսը։ Ասպարագուսը։ Ու մյուս անգամ որ գա։ Ձեռները, օմլետներ։ Ոայ մի ասեք, մյուս անգամ որ գամ, ասելու եմ, տեղի ծնեբեկ խնդրում եմ ինձ։ Apricot. Ասում է our apricot warm greetings. Տաք ծիրանային ողջույններ աշխարհին։ Ես խոստանում եմ, որ մենք անպայման անդրադառնալու ենք այս խմբի տարբեր հյուրանոցներին եւ ռեստորաններին իրենց որոշ համեղ բաղադրատոմսերի եւ գաղտնիքների բացահայտմամբ։ Պարզապես Apricot աղվերան ռեզորտը ցանցի առաջին հանգստյան տունն էր, ուստի հենց նրանից էլ սկսեցինք։ Այն տեղակայված է Աղվերանում, հայկական լեռնաշխարի գեղատեսի լանկյուններից մեկում, որն ի սկզբանե խորհրդային տարիներից ի վեր հատուկ նախատեսված էր հանգստավայրերի եւ առողջարանների համար։ Այստեղ կարելի է մնալ ինքդ քեզ հետ, իմի բերել մտքերդ եւ վերջապես հանգստանալ։ Մենք ճիշտ ասած Գարնանային ու դեպի ամառ նայող մեր եթերաշրջանին որոշել էինք անդրադառնալ Աղվերանին եւ այն հետաքրքիր կուրորտային վայրերին, որոնք որ բնորոշում են Հայաստանը, որոնք որ միշտ հետաքրքրություն են իրենցից ներկայացնում, եւ ստացվեց այնպես, որ շաբաթ օրով մենք եկանք եւ հայտնվեցինք ջան այս տեղատարափի տակ։ Մարջան, հետո Զմրանը չենք հանդիպել։ Հենց այդ, այ հենց այդ է ուզում ասել։ Վերջերս դու ավելի հաճախ գնում ես տաք երկրներ, իսկ ընդամենը 30 կիլոմետր Երևանից հեռու գտնվող այս գողտրիկ վայրում, Աղվերանում փաստորեն վաղուց չենք եղել, Apricot Resort-ում։ Մարջ, նախ, որքանով ես կարոտում Հայաստան ու այն հայկական ուտելիքները, համը, բույրը, հա, որը որ մեր մանկությունն է։ Բնականաբար կարոտում եմ, նա, որովհետև Միացյալ Նահանգներում չես կարող չկարոտել հայկական ուտելիքների համն ու հոտը։ Այնտեղ թվում է կա ամեն ինչ, բայց չկա այդ համը եւ այդ հոտը։ Բայց մենք գիտենք, որ Քոնտրյալը սիրում է պատրաստել։ Այո։ Մենք ջեն ողջունում ենք նրան, շատ շնորհակալ ենք, որ դու ապահով ձեռքերում ես։ Այո, հանգիստ եղեք։ Հանգիստ եւ ապահով ձեռքերում։ Մարջ, այսօր համի ուժով մենք պետք է զարմացնենք մարդկանց եւ բացահայտենք եւս մի նոր ուտեստ։ Գիտեմ, որ նախնական ավանդական ուտեստ ես պատրաստելու, բայց մի քիչ տարբեր տեսակով։ Պատրաստման եղանակն է պարզապես տարբեր եւ քիչ ժամանակատար։ Միայն դա։ Իսկ մյուս թեթև ավելի ուտեստը կլինի, ենթադրում եմ, աղցանային։ Աղցանային կլինի, որը այնպես շատ հարմար է եւ շատ արագ է պատրաստվում։ Այսպեսով, ինչու շատերը չեն սիրում ձմեռ։ Մարջ, ես ենթադրում եմ, որովհետեւ մենք շատ բախվում ենք քաղաքային ցեխա գույն ձմռան հետ, որը բնական ցեխաջրերին, ցեխաջրերին, այդ անհարմարություններին, իսկ այսպիսի գեղեցկություն իհարկե ցանկալի որ նաև տակ լինի, միշտ չի որ հանդիպում է մանավանդ Գարնան վերջում, այո, ապրիլին մոտ։ Իսկ ձմռան սկզբում է այսպիսի ձմեռ, չկար էլ որ մնաց Գարնան վերջում։ Այս տարի ես չեմ եղել Երևանում, Հայաստանում ընդհանրապես ձմռան շրջանում, դրա համար չգիտեմ բնավ չի եղել։ Բարով ես եկել, մարդ շատ էլի։ Ձյունը մեզ քիչ էլի, ծառային ձյունն էլ ապավի։ Իրոք շատ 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 գեղեցիկ է։ Ես վաղուց էսպիսի ձմեռ չեմ տեսել, դու։ Ես բարբերաբար տեսնում եմ, որովհետև ունենում եմ բախտ եւ հնարավորություն ոչ միայն գործի բերումով, այլև հանգստի հետ կապված լինել Հայաստանի տարբեր քաղաքներում ու մարզերում, բայց այս տարվա այս գեղեցկությունը իհարկե ես էլ չէի վայելել, ցույց չեմ ասի։ Աննկարագրելի գեղեցիկ։ Մարջ, վերջերս դու շատ ես ճամփորդում եւ մասնավորապես հրավիրվում ես իբրև դերասանուհի արտերկիր։ Այո։ Եվ ես շատ եմ ուրախանում այդ փաստով, որովհետև մենք ունենք շշմելու անհատներ, որոնք այո պետք է
դրսևորվեն ամբողջությամբ։ Վերջերս ռուսական չներվացները, հա, ֆիլմներ։ Չներված, չներվածը։ Հա։ Դեմ սիրում եք ամեն ինչը զարգացնել չներվածներ։ Ագիևի հետ խաղալ բարդ չէր արդյոք։ Իքիչ այդ ռուսական ամբիցիաները կամ։ Իհարկե ուներ։ Պիտի մի փաստ հաշվի առնել անպայման, որ նա այն դերասանն է, որը տարվա, այո, եւ ստանում է այդ, այո, մեր երկրի կես բյուջեն Դերդամի կողմ, նա հայտարարակ զբաղված դերասան է։ Դե հա, մենք էլ պարապում ենք։ Եվ իր գրաֆիկի հետ համեմատած մենք իրոք պարապում ենք։ Իր մոտ հայտարարակությունը եւ այդ վասքի մեջ եւ այդ պահանջված լինելու մեջ ինքը բնական է այլ ավելի բարդ է դառնում։ Հետո սկսում են մարդիկ պաշտպանվել, չէ՞, ամեն մեկի հետ չշփվել եւ այլն եւ այլն։ Իր հետ բարդ էր աշխատանքային պրոցեսում նաև, դերասանական առումով, դպրոցների տարբերություն բնական է, հաղթահարեցինք, կարծում եմ, հույս ունեմ, հանդիսատեսի դատին հանձնված է վաղուց։ Ես վստահ եմ, որ դու ոչ թե հաղթահարել ես, այլ փայլել ես, առավել ես։ Մարջան, ինչից սկսենք։ Հավը խաշել ենք հատուկ։ Այո, պետք է պարզապես հավը բսկտել, մենք դա միասին կարող ենք։ Սկանայք լավ են բսկտում։ Հավ լինի, մարդ լինի, տղա լինի։ Բսկտիր սիրելիս, բսկտել։ Բսկտելու ենթակա մի բան լինի։ Մեր այս Apricot Resort-ում շատ տնական լավ միջավայր է, այստեղ որոշել ենք այսօր ոչ միայն համի ուժը փորձել, այլև համի ուժով փորձել։ Այս։ Ինչ ենք ամ, հավնենք լցուն, հետո վրան վարսակի պատում։ Այո, կարող ենք, այստեղ ամեն ինչ կարել է խառնել, այն պրոցեսն է, ժամանակահատվածը ուտելիքի պատրաստում։ Ուրեմն, լցնում ենք բսկտած հավ, սիրով ավելացնում ենք սեր, հետո ջերմացնում ենք մեր վերաբերմունքով, այս կրճիկը հատուկ հանեց, գիտեք, չես դրել էի, որ եփի, ինքը հատուկ հանեց, չի սիրում, բայց ես սիրում եմ այդ կրճիկը, հետո։ Հիմա կարող ես, եթե ինձ օգնես, նա։ Դու չափով պիտի լցնես։ Այո, երկու բաժակ եթե կարելի է։ Ես երբեք չեմ կերել վարսակով։ Հիմա կփորձես կարծունանից թե տարբերությունը շատ քիչ կզգա։ Բաժակներ եւս մեկ ավելացում։ Ես միշտ սա անում եմ աչքաչափով։ Աչքաչափով, չէ՞, դե դա բնորոշ է մեզ։ Հարիսա Մարջան Ավետիսյանից, Վարսակի փաթիլներով։ Անհրաժեշտ է նախապես խաշած հավ, մոտ 1 կիլոգրամանոց։ Ավելացնում ենք 0.5 կիլոգրամ վարսակի փաթիլներ, աղ, սև պղպեղ եւ մի քիչ կարակ։ Չէ, կարակը շատ։ Դե լավ, կամ էլ ես ճաշակի։ Հավը պետք է ոսկրահանել եւ խառնել վարսակի փաթիլների հետ։ Վրան ավելացնել նախապես եռացրած ջուրը։ Եփել մոտ 10 րոպե։ Համեմել։ Սա ամենաարագ պատրաստվող հարիսայի բաղադրատոմսն է, բայց ոչ պակաս համեղ։ Վարսակի փաթիլները ձավարից առավել հյուրամարս են, եւ հարիսայի այս տեսակը համարցակորեն կարող է դառնալ ձեր սիրելի եւ չծանրացնող նախաճաշը։ Ես նույնիսկ կասեի դիետիկ։ Եթե իհարկե ձեզ զսպեք եւ կարակը խնայեք։ Բարի ախորժակ։ Պարունքը պիտի կտրտենք։ Այո, մաքրենք կտրտենք։ Երևի մաքրենք, որովհետեւ իրակեղևա հիմա։ Քո թույլտվությամբ սա ձերքերով ուղակի։ Կարող ես, կարող ես նաև ձերքերով, որովհետև ես գիտեմ, որ կանաչին երկաթի հետ շփվելիս են շատ ճիշտ պրոցեսներ են կատարվում։ Այո, մեռնում են վիտամինները, իսկ մենք քանի որ սիրում ենք վիտամինային ամբողջ պաշարը պահպանել, դրա համար բսկտում ենք ձեռքը։ Նախընտրելի է, որ ձեռքով բսկտենք։ Այդ բսկտելը լավ բան է։ Մարդ, ձեր տանը ով է եղել արվեստասեր։ Մայրիկը։ Մայրիկը, հայրիկը, պապիկը, հայրական կողմից պապիկս շատ-շատ սիրել եմ, երկեր է գրել, ինքն իր համար, այո։ Նորմալ բարդ է եղել։ Պատմվածքներ ինքն իր համար է գրել։ Ուզում էի ասել, որ երբևէ որևէ տեղ չի հրատարակվել եւ բացի ընտանիքի անդամներից որը մեկը դրա մասին չգիտի։ Հայրս երաժշտության հանդեպ մեծ սեր է ունեցել, նվագում է մի քանի գործիքների վրա, այո, թատրոն, կինո։ Մարդ, այսքան դու հենց այնպես չէ էլի, որ դու այսքան տաղանդավոր ես, մի բան կար։ Մայրս երբեմն, մամ հիմա պիտի ես պատմեմ, եթե։ Հա, խնդրեմ։ Երբեմն, որ խոսում ենք իրար հետ, ասում եմ,
Ասեմ, ո՞ն, բայց որտեղից որտեղ, ես Արմավիրից, եկա, հասա այստեղ եւ այլն։ Խոսում ենք իմ կյանքի մասին, ենթադրենք, ու մայրս ասում է. Գիտես, բայց եթե ես հնարավորություն ունենայի, այ դու քո տաղանդը ինձ ինձ հերշանգել։ Ասում եմ, մամ, որտեղից գիտես, ես էլ կդառնայի դերասանուհի։ Ոյ ջան, որովհետեւ ես երբ որ նայում եմ ֆիլմերը, ես իմիջալյոց նայում ամենամեծ քննադատն եմ։ Պատկերացնա։ Նա կադրից այն կողմ հերոստացի այն մյուս կողմում նստած, նա կարող է ինձ ասել, որ դու այս պահին տեքստը չէիր հիշում։ Ավելի մարդ չի։ Նա գիտես ինչեր է գտնում ինձ վրա, դրա համար ես շատ զգույշ եմ։ Կնայես, որ ընդհատում եմ։ Հենց այդպես կարելի է, հենց այդպես կարելի է դնել ոքի։ Որոշեցինք այսօր բազմապատկել այն սերը, ջերմությունը, այն գիտելիքները, որոնք ունենք, ներդնելով պատրաստածի մեջ եւ հետագան հրամցնելով ձեզ, թե հեռուստաէկրանների միջոցով եւ թե իհարկե մեր բոլոր ընկերներին, որոնք փորձելու են համեղ ուտելիքները։ Սա մի համեղ դիետիկ եւ արագացան է։ Ամենատարբեր սալաթի տերևներ, սպանախ, ռուկոլա, հազար լոլիկ, վարունգ, կանաչեղենն ու բանջարեղենը կտրատել, խառնել, ավելացնել աղ, պղպեղ, ձիթայուղ, մի խոսքով ամեն ինչ, ինչ որ ունեք տարածքում, եւ բալզամիկ սոուս։ Աղցանը պատրաստ է, հեշտ, արագ եւ համեղ։ Տարբերություն կա։ Կա, բայց շատ հետաքրքիր տարբերությունը նրբահամության տեսանկյունից եւ իհարկե ձավարի այդ կոպտությունը որքան էլ որ եփվում է վերջում մնում է կրախմալի ծանրությունն էլ իր տեսակի մեջ դե ընդ էլ գիտես կարելի նաեւ այս վարսակի փաթիվների տեսակները կան որոնք ավելի մեծ են կարելի է դա վերցնել ինքը լրիվ այսպես ասած ձավարի էֆեկտ է տալիս ես ես խորհուրդ կտամ այս հարիսան եփելիս անել կարևոր մի բան դիմել apricot resort համալիրի փոխտնօրեն Արտաշես Բաղդասարյանին որպեսզի նա գնի այս հավը չգիտեմ ինչ է արել որտեղից է տեղել բայց հենց այ այսպիսի հավ անպայման դիմել Մարջան Ավետիսյանին որպեսզի նա իր ծանր հետաքրքիր նկարահանումների եւ իր սիրելի հետ բաժանումի այդ արանքում Ձեզ օգնի ընտրելու ճիշտ վարսակի փաթիլները եւ պատրաստի այս ամենը դու կուտեք ու վայելեք։ Այ հիմա մենք սպառած ենք դրանով՝ վայելելով։ Կամյուժը մի ուժ է, որը մարդկանց միավորում է գաղափարի, ընկերության, կարևոր էս հացը կիսելու մշակույթի շուրջ։ Եվ դրանով ստեղծում է այն, ինչը մենք կոչում ենք մշակույթ, լայն ամբարումով, մարդկայնություն, շփում, ընկերություն, ընտանիք, հարաբերություն, մշակույթ։ Կհանդիպենք։ Երեկոն մոտենում է եւ մենք Ձյունարատ ճանապարով ուղևորվում ենք Գյումրի։ Վաղն առավոտյան հյուրընկալվելու ենք Գյումրի գարեջրի գործարանում։ Գարեջուրն աշխարում ամենատարածված ըմպելիքն է ջրից եւ թեյից հետո։ Իսկ Գյումրի գարեջուր ընկերությունը գարեջրագործության ավանդույթների լավագույն շարունակողներից։ Այն հիմնադրվել է 1970 թվականին եւ համարվում է Հայաստանում գարեջուր արտադրող խոշոր ընկերություններից մեկը։ Մեր հաջորդ թողարկումը գարեջրասերների համար կբացահայտի այս գործարանի եւ գարեջրի ստեղծման շատ գաղտնիքներ։ Բայց մինչև Գյումրի հասնելն առաջարկում եմ հետևել մի հետաքրքիր բաղադրատոմսի, որի հիմնական բաղադրիչը հենց գարեջուրն է։ Այս համեղ ճաշատեսակի համար Գյումրի Gold գարեջուրը լավագույն տարբերակն է։ Ի վերջո, իդեալական տարբերակ է համ խմելը, համ ձեր ուտեստի մեջ գարեջուրն օգտագործելը։ Համ էլ տան անդամների մոտ լավագույն հիմնավորումն է։ Այնպես որ անուշ լինի։ Հավի կրծքամիսը գարեջրով։ Հավի կրծքամիսը, որը նախապես պետք է ոսկրազատել, տապակում ենք ձիթայուղով եւ մի փոքր կարաքով։ Յուղի մեջ կարելի է գցել մի պճեղ սխտոր եւ գծու պղպեղի մի քանի շերտ։ Առաջին հերթին հավի կրծքամիսը տապակում ենք կաշվի կողմով, որպեսզի լավ կարմրի եւ խրթխրթան կեղև ստացվի։ Երկու րոպե տապակելուց հետո շրջում ենք ու շարունակում տապակել։
Երբ երկու կողմերն էլ արդեն լավ կարմրել են, թավայի մեջ ավելացնում ենք մեկ բաժակ հավի արգանակ։ Ապա ավելացնում ենք մեկ բաժակ գարեջուր, թողնում, որ ալկոհոլը գոլորշիանա, իջեցնում կրակը և փակում կափարիչը։ Հիշեք, որևէ պարագայում չի կարելի հեղուկը լցնել խրթխրթան կեղևի վրա։ Հեղուկը պետք է ծածկի կրծքամի սկիսով չափ, որպեսզի պահպանենք և խրթխրթան կեղևը, և փափուկ միջուկը։ Փորձեք և կհամոզվեք, թե որքան արագ ու ինչ շուտեղ է ստացվում այս ուտեստը։ Սա գարեջրի, գոլորշու և ուղղակի համի ուժն է։ Բարի ախորժակ։Ահա նորից մեր սիրելի և հարազատ Գյումրիում ենք։ Անգամ հասցրեցինք այցելել Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոն։ Այսօր այստեղ մեր հաղորդման ռեժիսորի Հրաչ Քեշիշյանի բեմադրած «Ոչինչ չի մնայի» հերթական, բայց ոչ սովորական ներկայացումն է։ Ասես այսօր լինի, կադր առ կադր հիշում եմ, ինչպես 11 տարի առաջ նկարահանվեց համանուն ֆիլմը մեզնով։ Իսկ հիմա արդեն երիտասարդներն են այդ ներկայացումն ապրում։ Ապրում են ներկայացում կյանքը թատրոնի բեմում։ Տեսա նոր երգի համար բառեր օրինել։ Լսեք։ Տեսար հայրիկին տարան դժանոց, ո՞վ չես սիրում ինձ, ախ դու կրակ ու բոց։ Հիանալի է։ Ասա որ լավ է ստացվում։ Կարելի է չէ՞ ամեն ինչ թողնելու երգի բառերը։ Ես էլ կերգեմ։ Իդեպ հաջորդ շաբաթ, մայիսի 3-ին և 4-ին այս ներկայացումը հյուրախաղերով կլինի Երևանում։ Ոչինչ չի մնան Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի բեմում կներկայացվի։ Չէ՞ որ արդար չէր լինի, եթե ադապտացված երբեմնի երևանյան այս պատմությունը չհասներ նաև երևանցիներին։ Պատմություն, որը կարող էր և պատահեց հենց մեր քաղաքում։ Պատահեց մեզ հետ, երբ երիտասարդ էինք տակավին և իհարկե երազանքներով լի։ Ֆիլմ, որը իր ստեղծումից հետո ասես ապրեց առանձին, ուրույն կյանքով։ Իսկ թատրոնն ունի ուրիշ ուժ ու հմայք։ Մի խոսքով, զգացմունքներս շատ են։ Ներկայացումը իր նոր շնչով հաստատ ձեզ կհետաքրքրի, անպայման արժեն է։ Մենք կրկին Գյումրիում ենք ու չնայած նրան, որ արդեն երևի ամենագյումրեցի երևանցիներն ենք, այդքան հաճախ ենք հյուրընկալվում, մեր հաջորդ հաղորդմանը կպատմենք այս հրաշք քաղաքի համերի ուժի մասին լրիվ այլ, նույնիսկ մեզ համար զարմանալի դիտանկյունից, այնպես որ սպասեք հետաքրքիր բացահայտումների։ Ձեզ հետ Նազենի Հովանիսյանն էր, կսպասեմ սիրով և շնորհակալությամբ, առայժմ։